Mama, da zeigt mein Papa ganz anders. Jetzt beschützt ihr euch bei den Zellen, was du da noch erzählt hast, was in dem geht's hin. Anfangs war schon, wo du nicht mehr, wo du da noch erzählt hast, was Schießwasser, du da noch erzählt hast. Als ich nicht als da noch was geht, da noch erzählt, wo da ich mir, ich habe auch gerade noch das Schiller gemacht. Aber jetzt sind drei Minuten, wenn ich das Schiller hier durch, wo ich dann bei, wo ich dann bei, wo ich dann bei, զարգացումները տեսանելի չէ, հիմա երկրորդը կառուցված է այդ ոչ տեսանելի համարժեք կառուցվածը ստացվեց, որոնց մենք գերակայություն համարելով ուղղակի տեսան զարգացումը, էներգետիկայի զարգացումը, մենք կառուցած կառուցվածքը չունեցան ոչ ուղղակի տեսան նախարարություն, ոչ էներգետիկայի նախարարություն. Մենք ասում ենք, մենք մշակութային երկիր ենք, մշակութային նախարարությունը վերացրեց. Մենք ասում ենք մեր համար ղեր կարևոր է սփյուռքի հետ հարաբերությունները, այդ նախարարությունը վերացրեցինք, իրեն հարմակատարում ինստիտուտը, ինչպիսի մենք սպասարկի արդյոք սփյուռքի նախարարության դու բոլոր գործառույթ է, դեռ դա մեր համար տեսանելի չի արժանապատվ. Մենք առաջարկություններ արել ենք բանավոր կարգում հաշվառելու այն պարզ հանգամանքը, որ կառավարության կառուցվածքը կառավարության անպայման ներկայացնում ազգային ժողովի իր կառուցվածքը, այդ պարտպաճառով գրավոր առաջարկություն չեն տալու, թույլ տալու, որպեսզի իրենք որոշեն իրենց աշխատելու, ոչ է աշխատելու կառուցվածքը, և եթե մենք արդեն երաստիճան նայենք կառավարության կատարած քայլերը, ասենք տնտեսական հեղափոխություն այդ տարբեր տնտեսական հեղափոխության սպասարկող ծրագրի ունենա, և տեսական հեղափոխությանը սպասարկող ծրագրի կառուցվածքը կառավարության, այս երեք անգրագույն ինստանցիաներին մենք հարմոնիան չտեղ, որ կապարվի միջազգային զարգացումը տնտեսության։ Միգուցե կառավարությունը այլ ոգևորիչ ոգևորը, միգուցե այս նախարարությունները չեն արտահայտվում կառուցվածքի մեջ, բայց կարող են այդ գործառույթների արժեք իրականացնել, ամեն դեպքում մեր տաղամարել ենք հնդրահարույս, այդ պատճառով դեմ ենք ելարկել կառավարության կառուցվածքը։ Հիմա պարզ դիրքավորվել է ընդդիմադրի դաշտը, և իշխանական ֆրակցիան կարծես անընդհատ շատ հաջող չփաստարկված քննարկումները առաջացնում։ Մենք պետք է փորձենք հանգաժողովներ ակտիվ աշխատել, և առանց բոլոր արտակերպում մեր ներդրությունները փոխանցեն հասարակությանը։ Որոշակի լարվածություն կա, եթե հիշում եք, մենք փորձեցինք բանակցությունների գործող դրվել և դուրս այս լարվածությունների աշխատանքային լարվածությունից։ Այս բանի չկա արդեն ազատությունով միավորակներ, չկա լարվածություն, բայց դա չի փոխում այդ տրամաբանությունը, որ պետք է ընդդիմությունը քննադատի իշխանությունը։ Պարզ է տրամաբանական և ընդդիմության գործառույթը հենց դա է, որ գտնեան խոցելի տեղերը, որ կառավարությունը կա, և ներկայացնի հանրությանը և կառավարությանը առաջարկի փոխել նրա։ Կառավարությունը իր կատարած դարգործելու, ինքը պետք է իր պատգամավորը միջոցով ներկայացնի, հաճախացումներ լավը չեք, չեք տեսնում, չեք ներկայացնում, բայց դա մեր գործառույթը չի, որ կառավարությանը կատարած լավ քայլեր ներկայացնենք։ Մենք բնականաբար որպես ընդդիմություն բացերը և բաստողները ենք ներկայացնում։ Այս մասում կարծես արդեն այս վերջին երկու օրվա ընթացքում ավելի կոնստրուկտիվ հարաբերություններ էինք զարգանում, ազգային ժողովը ավելի կոնկրետ բովանդակային քննարկումներ